Ողջույն։ Ես Հայաստան համահայկական հիմնադրամի Արևիկն եմ։ Hi, I'm Արևիկ from the Hayastan All Armenian Fund։ Օր 4-րդ եւ մենք գտնվում ենք Արցախի հանրապետությունում։ Սա շատ հպարտ բան է մեզ համար, քանի որ մենք Հայաստան համահայկական հիմնադրամում համարում ենք մաքուր եւ ապահով բնակարանները մարդկային նախնական իրավունք։ Հակալություն անձամբ հիմնադրամի բոլոր մասնակիցներ, ովքեր անմասն չեն մնում մեր հայրենիքի վարգավաճելուն, մեր հայրենիքի վերակառուցելուն, հիմնադրամի այդ հոգաբարձուներին, ովքեր իրանց ֆինանսներ ներդնում, իրանց ամեն անտարբեր չեն մեր հայրենիքի նկատմամբ։ Գյուղի եւս մեկ բազմազավակ ընտանիք բնակարան ստացավ։ Տունը կառուցվել է Ժանմարի եւ Լորի Աթամյանների ֆինանսավորմամբ։ Ամբողջ Արցախը հայության անունից է շնորհակալություն եմ այն։ Իսկ առաջ յուրաքանչյուրը իր սենյակը ուներ, թե հիմա արդեն ավելի լավ պայմաններ են։ Հիմի համեմատած ավելի լավ պայմաններ են, որտեղ ստե բոլոր երեխաները իրենց սենյակներն ունեն, կարելի ասած, տղաներն առանձին, աղջիկները, ծնողները առանձին։ Իսկ այնտեղ 1-2 սենյակում այսպես տեղավորվում էինք, բացի այդ խոհանոցը այն չէր, ջրային խնդիրներ ունեինք, տանիքից կաթում էր, այդքան էլ հարմար պայմաններ չէր, իսկ այստեղ շատ բարվոք պայմաններ են։ Հաջորդ կանգառը Խնձրիստանն է, որտեղ տեղի է ունենալու համայնքային կենտրոնի բացման արարողությունը։ Սա մեզ համար երկար սպասված եւ այսօր վերջապես իրականություն դարձած մի երազանք է, որի համար ուզում եմ մեր երախտագիտությունը հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ջանք ու եռան չեն խնայա, ովքեր թեկուզ իրենց փոքրիկ ներդրումով նպաստել են այս ազգանվեր գործին։ Միանգամից ուզում եմ ասել, որ այսօր 2019 թվականի հունիսի 20-ն է եւ այսօրը Խնձրիստան գյուղի համար կարևոր եւ հիշարժան օր է դառնալու։ Այժմ մենք գտնվում ենք Խնձրիստանում, որտեղ հենց նոր տեղի ունեցավ համայնքային կենտրոնի բացման արարողությունը։ Նախ եւ առաջ յուրաքանչյուր համայնքի յուրաքանչյուր անդամ արդեն ստիպած չի լինի այս կետի ստեղափոխվել մյուս կետը իր գործերը, իր համար կարևոր գործերը իրականացնելու համար։ Փառք Աստծո բարերարների կողմից շինվեց այս կառույցը եւ բոլոր անհրաժեշտ կետերը համախմբեցին միտեղ։ Ինչ է կարծում, ինչ կտա այս կենտրոնը համայնքի Խնձրիստանի։ Շատ մեծ աշխուժություն եւ ամենից կարևորն է հաճույք։ Առաջ ինչ է եղել այս կենտրոնի փոխային։ Առաջ մեզ ունենք հանդիսությունների սրա, բայց հիմի կա չափանիշներին չի համապատասխանում, առաջինը փոքր է, յուղը մեզ յուղա, մեր յուղն է շատ աշխուժ յուղա, ցանկացած միջոցառը 300 հոգուց պակաս չի լինում։ Ես հուսով եմ հետագայում այս հանդիսությունների սրա էլի մեր յուղի համար փոքր կլինի։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, սպասեք հաջորդ թողարկումներին։